Բարև ձեզ, եթերում կրկին MGNews-ն է և կրկին ձեզ ենք ներկայացնում մոլորակի ամենաթեժ նորությունները։ Քաղաքականություն, տնտեսություն, պատահարներ և իրադարձություններ Միացյալ Նահանգներից, Հայաստանից և ամբողջ աշխարից։ Ես Կարինե Կեպենյանն եմ և ողջունում եմ ձեզ Լոս Անջելեսի տաղավարից։ Այսօր մեր եթերում։ Սենատը քննարկել է Սիրիային հարվածելու հարցը։ Քլիվլենդի ոչրագործը բանտում ինքնասպան է եղել։ Անկոչյուրը կռիվ է սարքել հայկական հարսանիքում։ Բողոքի ալիք Սերժ Սարգսյանի ապօրինի որոշման դեմ։ Կաշարքի համար դասախոս են ձերբակալել։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ WikiLeaks-ի ինֆորմատոր Բրադլի Մենինգը, որը ԱՄՆ-ի զինվորական դատարանի կողմից 35 տարվա ազատազրկման է դատապարտվել, ներում շնորհելու խնդրանքով դիմել է ԱՄՆ նախագահ Բարակ Օբամային։ Խնդրանքը փոխանցվել է սեպտեմբերի 3-ին, ասել է Մենինգի փաստաբանը։ Օգոստոսի վերջին փաստաբանը հայտարարել էր, որ Մենինգը Օբամային ուղված նամակ է պատրաստել ներման կամ պատժի մեղմացման խնդրանքով։ Նամակում նախկին զինծառայողը գրել է, որ չի ցանկացել վնասել ԱՄՆ-ին, այլ ցանկացել է օգնել մարդկանց։ Սպիտակ տան մամուլի քարտուղարի տեղակալ Ջաշ Էրնեստը վստահեցրել է, որ եթե այդ փաստաթուղթը հայտնվի պետության ղեկավարի մոտ, ապա այն կդիտարկվի ընդունված կարգի համաձայն։ Ցամաքային զորքերի առաջին կարգի շարքայինի կոչում ունեցող Մենինգը կալանավորվել էր 2010 թվականին Քուվեյթի ամերիկյան զորամասում։ Առնվազն վերջին 6 տարիների ընթացքում ԱՄՆ-ում թմրանյութերի պայքարի դեմ վարչությունը հասանել է ամերիկյան խոշոր բջջային օպերատորի AT&T-ի տվյալների բազան։ Այդ վարչության քննիչները եւ օպերատիվ աշխատակիցները կարող են գաղտնալսել օպերատորի բաժանորդների հեռախոսազանգերը։ Խոսքը միլիարդավոր միացումների մասին է, որոնք տեղի են ունեցել մի քանի տարի առաջ, գրում է The Wall Street Journal-ը։ Նշենք, որ Hemisphere կոչվող ծրագիրը ֆինանսավորվում է դաշնային բյուջեից։ Դրա նպատակը ն համագործակցել թմրանյութերի դեմ պայքարի վարչության հետ թմրանյութերի շրջանառությանը խոչընդոտելու համար։ Ամերիկացիների կեսից ավելին դեմ է Սիրիայի դեմ ԱՄՆ-ի հնարավոր ռազմական հարվածին։ Այս մասին են վկայում հասարակական կարծիքի հարցումները։ Reuters-ի եւ Ipsos-ի համատեղ անցկացրած հարցման արդյունքում պատասխանողների 56%-ը հայտնել է, որ ԱՄՆ-ը չպետք է միջամտի Սիրիայում տեղի ունեցող իրադարձություններին, եւ միայն 19%-ն է աջակցություն հայտնել ռազմական գործողություններին։ Այս թվերը գրեթե չեն փոխվել անցած շաբաթ անցկացված հոցհարցման տվյալներից։ Հարցումը ցույց է տվել, որ պատասխանողները ավելի շատ են հակված աջակցելու Սիրիայի դեմ հարձակմանը, եթե նրանց ուղված հարցը վերաբերվել է քիմիական զենքի կիրառմանը։ Այդուհանդերձ, այդ դեպքում ռազմական արշավին աջակցություն է հայտնել միայն 29%-ը, 48%-ը դեմ է եղել։ Հարցմանը մասնակցել է 11,955 չափահաս ամերիկացի։ Հարցումը անցկացվել է օգոստոսի 30-ից սեպտեմբերի 3-ը։ Սենատը քննարկել է Սիրիային հարվածելու հարցը, դիտենք մանրամասները։ Երկարատև քննարկումներից հետո ԱՄՆ-ի Սենատի հանձնաժողովը համաձայնեցրել է բանաձևի նախագիծը, որը Վաշինգտոնին լիազորում է ռազմական ուժ կիրառել Սիրիայի դեմ։ Վերջնական քվեարկությունը նախատեսված էր այսօր։ Փաստաթղթի համաձայնեցմանը նախորդել են լսումներ, որոնց ընթացքում ելույթ են ունեցել Պենտագոնի ղեկավար Չակ Հեյգլը և զինված ուժերի շտաբի ղեկավարների կոմիտեի նախագահ Մարտեր Դեմսին։ ԱՄՆ պետքարտուղար Ջան Կերին, ով հայտարարել է, որ արդեն ավելի քան 50 երկրներ ընդունել են այն փաստը, որ Սիրիայի քիմիական զենք է կիրառվել, մենք կապվել ենք ավելի քան 100 երկրների հետ, մենք շարունակում ենք նրանց հետ կապվել, 53 երկրներ և կազմակերպություններ ընդունել են, որ Սիրիայում քիմիական զենք է կիրառվել, դրանցից 37-ը այդ մասին հրապարակայնորեն են հայտնել, ասել է Քերին։ Նրա խոսքերով ԱՄՆ հուսով է, որ այդ թիվը կաճի, երբ աշխարհում տարածվեն ԱՄՆ հետախուզության ներկայացրած նոր տվյալները։ Բանաձևի համաձայն Օբաման կոնգրեսի կողմից հավանություն ստանալուց հետո Սիրիայի դեմ 60 օրվա ընթացքում ռազմական ուժ կիրառելու հրաման պետք է արձակի։ Նախատեսվում է այդ ժամկետը երկարաձգել 30 օրով։ 90 օրվա ընթացքում Սիրիայի դեմ ԱՄՆ ռազմական գործողությունը պետք է ավարտված լինի։ Բացի դրանից, փաստաթուղթը արգելում է Սիրիայում օգտագործել
ԱՄՆ-ի ցամաքային զորքերը։ Բաց է մնում այն հարցը, թե արտաքին գործերի անձնաժողովի կողմից բանաձևը ընդունելու դեպքում կհաջողվի արդյոք սենատում ամբողջական քվեարկության հասնել։ Փաստաթղթին անհրաժեշտ է սկզբնական քվեարկության ժամանակ ստանալ 60 սենատորների աջակցությունը։ Սենատում մեծամասնություն կազմող դեմոկրատական կուսակցությունը կարծում է, որ կարող է համախմբել 45-ից 50 մարդ, սակայն հայտնի է նաև, որ Սենատում բազմաթիվ շարքային հանրապետականներ չեն աջակցում Սիրիայի զինված ներքին հակամարտությանը միջամտելու գաղափարը։ ԱՄՆ-ը Սիրիայի դեմ իր հավանական ռազմական գործողության ընթացքում դիտարկում է նաև ՆԱՏՕ-ի մասնակցությունը, այս մասին կոնգրեսում հայտնել է ԱՄՆ-ի պետքարտուղար Ջան Քերին։ ԱՄՆ-ի Սենատի միջազգային գործերի կոմիտեն կողմ է քվեարկել Սիրիայում ռազմական գործողությունների իրականացմանը, կողմ է քվեարկել 10 սենատոր դեմ 7-ը։ Այժմ բանաձևը կքննարկվի Սենատի ամբողջական կազմի կողմից, հավանաբար դա տեղի կունենա սեպտեմբերի 9-ից ոչ շուտ։ Նյու Յորքում բրիտանացի 6 զինծառայողներ մեղադրվում են ոստիկանի վրա հարձակվելու համար։ Associated Press-ի փոխանցմամբ միջադեպը տեղի ունեցել Մանհեթենի բարերից մեկում։ Իրավապահ մարմինների տվյալներով գրեթե առավոտյան ժամը 4-ին զինվորների և ոստիկանության սպայի միջև վեճ է ցակել, որի ընթացքում զինծառայողները մի քանի անգամ հարվածել են ոստիկանին և նրան գետնին են գցել։ Երբ նա փորձել էր օգնություն կանչել, զինվորներից մեկը նրա ձեռքից վերցրել էր բջջային հեռախոսը։ Ոստիկանը, որը այդ ժամանակ չէր կատարում ծառայողական պարտականություններ, զենք չի ունեցել։ Պաշտպանվելով, նա դանակով վնասել էր զինծառայողներից մեկի ձեռքը։ Կոտրվել են ոստիկանի քիթը և ծնոտը։ Կալիֆոռնիայի հյուսիսում բռնկված և ավելի քան 2 շաբաթ մոլեգնող հրդեհը տեղայնացվել է 80%-ով։ Այդ մասին հաղորդել են հրշեջ ծառայության ներկայացուցիչները։ Հրդեհաշիջման աշխատանքներին օգնում են եղանակի մեղմացումը, քամու թուլացումը։ Հրդեհի մարմանը ներգրավված են 4,400 հրշեջներ։ Հրդեհի պատճառով վնասվել են 4,400 տներ, 11-ը ամբողջությամբ ոչնչացվել է։ Կրակը մոլեգնում է Յոսեմիթի արգելոցի զգալի տարածքում, որտեղ հաջողվել է պահպանել սեկվոյաների պուրակը։ Հրդեհի տարածման մակերեսը գերազանցում է 900 քառակուսի կիլոմետրը։ Մասնագետները հուսով են, որ այն չի մեծանա։ Որոշ լրատվամիջոցների տվյալներով հրդեհը բռնկվել է մարդկային գործոնի պատճառով և կանխամտածված է։ Ոչրագործը ինքնասպան է եղել Բանտում, դիտենք տեսանյութը։ Քլիվլենդյան մոլագար Էրիել Քաստրոն, որը դատապարտվել էր ցմա ազատազրկման և ևս 1000 տարվա բանտարկության, առևանգման և սպանության համար մեռած վիճակում գտել են բանտախցում։ Քաստրոին պահում էին մենախցում իր իսկ անվտանգությունը ապահովելու համար, ասված է Օհայո նահանգի բանտային գերատեսչության հայտարարության մեջ։ Բանտի աշխատակիցները բանտարկյանին ստուգում էին յուրաքանչյուր 30 րոպեն մեկ հրահանգներին համապատասխան։ Հերթական ստուգման ժամանակ Քաստրոն մեռած է հայտնաբերվել։ Ըստ նախնական վարկածի, մահվան պատճառը շնչահեղձումն է եղել։ Բանտի բուժանձնակազմի ձեռնարկած միջոցները ապարդյուն են եղել։ Հիվանդանոցի բժիշկները հաստատել են նրա մահը։ Անցած ամիս Քաստրոն ցմա ազատազրկման էր դատապարտվել։ Այս տարվա մայիսին հայտնի էր դարձել, որ Քլիվլենդի բնակիչ Էրիել Քաստրոն 10 տարի իր տանն էր պահել 3 կանանց՝ Ամենդա Բերին, Ջինա Դե Հեսուսին և Միշել Նայթին։ Նրանք կորել էին 2002-ից մինչև 2004 թվականները ընկած ժամանակահատվածում 14, 16 և 20 տարեկան հասակում և ազատվել էին այս տարվա մայիսի սկզբին։ Գերության մեջ գտնվելու ընթացքում Բերին Քաստրոյից երեխա է ունեցել։ Քաստրոն մեղավոր է ճանաչվել առևանգման 512, բռնաբարության 446 դրվագներում, ինչպես նաև մի քանի հարձակումներում և երեխային սպառնալու մեջ։ Սիրելի հեռուստադիտողներ, դուք ինքներդ էլ կարող եք դառնալ AMGA News-ի թղթակից և մեզ ուղարկել ձեր նկարահանած արտակարգ պատահարների տեսագրությունները կամ լուսանկարները։ Լավագույնները կցուցադրվեն մեր եթերում։ 2 կանայք ձերբակալվել են ոստիկանների կողմից, երբ փորձում էին Burbank Town Center-ում գտնվող Sears խանութից $900 արժեղությամբ հագուստ և զարդեր գողանալ։ Burbank-ի ոստիկանության ներկայացուցիչ Darren Ryburn-ի փոխանցմամբ ձերբակալվել են 27-ամյա Milvia Juarez-ը North Hollywood-ից և 47-ամյա Cecilia Pineda-ն Sun Valley-ից։ Նրանք փորձել են մոտ 30 գողացված իրերով լքել խանութի տարածքը, սակայն անվտանգության աշխատակիցները նկատել և բռնել են, ապա հանձնել ոստիկաններին։ Juarez-ի պայուսակում $615 իրեր են եղել, իսկ Pineda-ի պայուսակում $266։
նրանց գողության մեղադրանքի առաջադրվել և 20,000 դոլար գրավ նշանակվել։ Գլենդելում հայկական հարսանիքի ժամանակ անկոչյուրը հրաձգությամբ զուգորդված ծեծ կրտուկ է հրարել։ Ականատեսները ոստիկանությանը հայտնել են, որ անհայտ անձը կեսգիշերից հետո փորձել է մտնել 1320 West Glenox Boulevard հասեում գտնվող Անուշ ռեստորան, որտեղ ընթանում էր հարսանյան ծարարողությունը։ Վեճ է ծակել, որը վերաճել է ծեծ կրտուկի։ Կանայք և երեխաները փորձել են բաժանել կռվողներին։ Մոտ 2 տասնյակ անձինք կռիվ են արել ռեստորանի բակում, որտեղ անկոչյուրը օդ է կրակել։ Ականատեսները զենքի կրակոցի բնորոշ ձայներ են լսել։ Կասկածյալը նկարագրվել է որպես հայ մուգ հագուստով և ճաղատ գլխին արված դաջվածքներով։ Ոստիկանությունը նրան չի գտել, ինչպես նաև դատարկ պարկուշներ չեն հայտնաբերվել։ Հետաքննությունը շարունակվում է։ 28-ամյա տղամարդով վաղաժամկետ ազատ էր արձակվել սպանության փորձի համար, պատիժ կրելուց հետո շաբաթօրը ձերբակալվել է թմրանյութի համար։ Ռամոն Բեջանյանը 2 այլ անձանց հետ եղել է 1500 Colorado Boulevard հասեյում Motel Sakura-ի դիմաց մեքենայում, երբ գիշերը ժամը 2:44-ին ոստիկանները մոտեցել են նրանց։ Բեջանյանը 2003 թվականին դատապարտվել էր 17-ամյա դեռահասի սպանության փորձի համար և ազատ էր արձակվել ազնիվ խոսքի դիմաց։ Իրավապահները նրան 24-ամյա պայծառ Լարդանյանին և Ռիսիդայից և Արմեն Փեներջյանին Գլենդելից ստուգել են և 60 դոլարի մեթամֆետամին հայտնաբերել։ Լարդանյանը եղել է թմրանյութի ազդեցության տակ։ Կինը հայտարարել է, թե Բեջանյանը ու Փեներջյանը իրեն ստիպել են թմրանյութ օգտագործել։ Սերժան Թամ Լորենսի խոսքով պայծառ Լարդանյանը բանտում հարձակվել է 1 այլ բանտարկյալի վրա, նրան կրկնակի մեղադրանք է առաջադրվել։ Ֆլորիդայում գանձ են գտել, դիտենք տեսանյութը։ Գանձեր որոնողները Ֆլորիդայի ափի մոտ օվկիանոսի հատակում 300,000 դոլարի համարժեք իսպանական ոսկով սնդուկ են գտել։ Ռիկ Շմիտը, նրա կինը Լիզան և երեխաները Հիլերին և Էրիկը գանձերով սնդուկը գտել են Ֆորթ Փիրս քաղաքի ափից 135 մետր այն կողմ 1715 թվականին Կուբայից Իսպանիա մեկնող իսպանական նավատորմի խորտակված 11 նավերի բեկորների մեջ։ Սնդուկում եղել է 5 ոսկյա մետաղադրամ, ոսկյա մատանի, ոսկյա շղթաներ, ընդհանուր 20 մետր երկարությամբ։ Իսպանական խորտակված նավերի գանձերի ընդհանուր արժեքը կարող է գերազանցել 400 միլիոն դոլարը։ Արդեն հայտնաբերված գանձերի արժեքը 175 միլիոն դոլար է կազմում։ 11 նավերի մնացորդների իրավունքները 1715 Fleet Queens Jewels LLC ընկերությանն է պատկանում, որը վճարի դիմաց ցանկացողներին թույլ է տալիս բախտը փորձել գանձեր որոնելիս։ Շմիտների ընտանիքը գանձերի որոնմամբ զբաղվում է արդեն երկար տարիներ։ 2002 թվականին նրանք ջրից դուրս էին բերել արծաթյա հնագույն պնակ, որը 25,000 դոլար էր գնահատվել։ Մոտ 300,000 դոլարի գանձ գտնելուց հետո ընտանիքը կստանա 120,000 դոլար։ Կհանդիպենք գովազդային կարճ ընդմիջումից հետո և կծանոթանանք հայաստանյան և միջազգային նորություններին։ Universal Plus Insurance ավտոմեքենաների ապավագրական ընկերությունը քաչ ծանոթ է հայկական շուկային, որին սպասարկում է ավելի քան 10 տարի։ Մատակարարում է լավագույն ապավագրություն ամեն տեսակի վարորդների համար և իհարկե մաչելի արժեքներով։ Ապավագրություններ կարող է գնել նաև հեռախոսով, DUI-ները, թիկետները, ակսիդենտները խնդիրներ չեն, անվճար SR22, Homan Auto Discount, սպասարկումը հայերեն, մանրամասների համար զանգահարել 818-913-8158։ Gentle Touch Home Healthcare հաստատությունը իր ծառայություններն է առաջարկում բոլոր կարիքավոր անձանց, այցելելով տուն։ Դիմելով մեզ կստանաք հետևյալ ծառայությունները. մասնագիտացված բուժկույրերի թերապիա, մեջքից վերև մարմնի թերապիա, ընդհանուր թերապիա, օգնել քայլելու, լողանալու, հարկ եղած դեպքում նաև սապրելու և եղունգները մշակելու, տնային օգնություն, սոտ ծառայություն, լեզվի խոսակցական թերապիա, անհրաժեշտության դեպքում զանգահարել պաստարի հեռախոսահամարով։ Dream Cars ավտոկենտրոն առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։
400 South Central Avenue, Glendale, California, Central եւ Elk փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063 Dream Cars, երազանքի ավտոմեքենաներ։ Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները՝ ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև ետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվացի հետևանքների կանխարգելում, խնամք, շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի և հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի։ Ունենք մարմնամարզության և խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգևոր սնունդ։ Եթե անհրաժեշտություն ունեք բացակայելու քաղաքից և տանը հիվանդ ունեք, համեցեք և ձեր հարազատի խնամքը հանձնեք մեզ։ Մենք շատ մոտ ենք ձեր բնակավայրին։ Եվրամիությունում նախագահո Լիտվայից բացի Հայաստանի մաքսային միություն մտնելու Սերժ Սարգսյանի որոշման առանձին հայտարարություններ են տարածել նաև Եվրամիության 7 երկրների արտգործնախարարներ, Ռուսաստանին մեղադրելով Հայաստանի նկատմամբ ճնշումների մեջ։ Անընդունելի է ցանկացած տնտեսական սպառնալիք կամ քաղաքական ճնշում, որը ուղղված է Եվրամիության արևելյան գործընկերների դեմ, նրանց եվրոպական նկարտումների և ծրագրերի պատճառով, հայտարարել են արտգործնախարարները։ Իսկ այսօր նախագահական նստավայրի առջև բողոքի ընդունակում ցույց է եղել։ Ցուցարարները նստել են փողոցում, դատարկվել Հայաստանի անկախությունը Ռուսաստանին ծախելու քայլը, իսկ երբ հնչել է Սերժիկ Հերացի կարգախոսը, ոստիկանները հարձակվել են ակտիվիստների վրա։ 1 տասնյակից ավելի մարդու բերման են ենթարկել ոստիկանություն, ավելի ուշ բոլորին բաց են թողել։ Երևանում առաջիկա օրերին են բողոքի ցույց եղել։ Ազգային անվտանգության ծառայության մամուլի կենտրոնը տեղեկացնում է, որ սեպտեմբերի 3-ին ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում կաշառք ստանալու պահին ձերբակալվել է Հայաստանի ազգային ագրարային համասանի կենդանիների բուծման և կերակրման ամբիոնի դասախոս, դոցենտ, գյուղատնտեսական գիտությունների թեկնածու, նույն համասարանի հերակա ուսուցման դեպարտամենտի ընդունող հանձնաժողովի պատասխանատու քարտուղար Արամ Մուրադյանը։ Մուրադյանը Վերոնեշյան համասարանի հերակա ուսուցման դեպարտամենտում քաղաքացի ԽԻ-ի ընդունելության քննությունների հարցը դրական լուծելուն դիմաց վերջինիցս պահանջել է և ստացել է $2,200 կաշառք։ Փաստի արդիվ ազգային անվտանգության ծառայության քնչական վարչությունում հարուցվել է քրեական գործ, կատարվում է նախաքննություն։ Այսօր սեպտեմբերի 4-ին ողբերգական ավտովթար է տեղի ունեցել Շիրակի մարզում ժամը 13:30-ի սահմաններում Շիրակի մարզի փոքր Մանթաշ գյուղի բնակիչ 36-ամյա Արմենակ Լևոնյանը վարելով ԳԱԶ-53 մագնիշի մեքենան Արթիկ Ալագյաս ավտոճանապարհի 4-րդ կիլոմետրում Սարալանջ գյուղի վարչական տարածքում կողաշրջվել է։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, վթարի հետևանքով ավտոմեքենայի ուղևորներ, նույն գյուղի բնակիչներ 21-ամյա Գեղամ Մադոյանը և 37-ամյա Արծվիկ Դարփինյանը մարմնական վնասվածներով տեղափոխվել են Արթիկի բժշկական կենտրոն, իսկ 15-ամյա Վահան Մարկարյանը տեղում մահացել է։ Դեպքի կապակցությամբ հարուցվել է քրեական գործ։ Մեքսիկայում վարորդների որսորդուհին վրեժ է լուծում։ Դիտենք մանրամասները։ Մեքսիկական Սյուդադ Խուարես քաղաքում ավտոբուսների վարորդները հրաժարվել են աշխատանքի դուրս գալ այն պատճառով, որ իրենց գործընկերներից երկուսին կրակել է մի կին վրեժ լուծելու համար։ Ոստիկանները քաղաքացիական հագուստով երթևեկում են ավտոբուսներում և ստուգումներ են իրականացնում կանխելու հաջորդ սպանությունները։
Տրանսպորտային ընկերությունից, որտեղ աշխատում են վարորդները, հայտնել են, որ կրճատվել է նաև ուղևորների թիվը։ Մեքսիկական թերթերը վերջին օրերին նամակներ են ստանում մի մարդուց, ով ներկայացել է որպես Դայանա ավտոբուսի վարորդների որսորդուհի։ Հեղինակը հայտնել է, որ նա վրեժի գործիք է այն բոլոր կանանց համար, ովքեր տարապել են Սյուդադ Խուարեսի ավտոբուսային վարորդների բռնաբարություններից։ Ես և այլ կանայք լրության մեջ ենք տարել տանջանքները, բայց այլևս չենք կարող լռել։ Մենք Մակիլաս գործարանի տարածքում երեկոյան հերթափոխի վարորդների սեռական բռնության զոհերն ենք։ Ես մի քանի կանանց վրիժառության գործիքն եմ, գրում է վրիժառուն։ Ականատեսների խոսքերով հանցագործը նստել է ավտոբուս, մոտեցել վարորդին և հրացանով կրակել նրա գլխին։ 1990-ականների և 2000-ականների սկզբին այս քաղաքում մոտ 100 կին էր կորել, որոնց մարմինները այնուհետ հայտնաբերել էին ամայի վայրերում բռնաբարության հետքերով։ Կիպրոսում գտնվող ռազմաօդային բազայից օդ բարձրացած անգլիական Eurofighter Typhoon տիպի ռազմական օդանավերը քիչ էր մնացել բախման մեջ մտնեին թուրքական F-16 օդանավերի հետ։ Ակրոտիրի ռազմաօդային բազայից օդ բարձրացած անգլիական Eurofighter Typhoon օդանավերը թռիչներ են իրականացրել Կիպրոսի թուրքական հատվածի վրայով, ինչը ստիպել է թուրքական կողմին օդ բարձրացնել F-16 կործանիչների։ Դիարբեքիրի ռազմաբազայից օդ բարձրացած թուրքական կործանիչները փորձել են հետ մղել անգլիական օդանավերին, փորձելով կապի մեջ մտնել նրանց օդաչուների հետ, սակայն անգլիացի օդաչուները կապի մեջ չեն մտել։ Անգլիական և թուրքական ռազմական օդանավերը օդում գտնվել են իրարից 60 մղոն հեռավորության վրա և մի կերպ են խուսափել հնարավոր բախումից։ Սիչուան նահանգի բնակիչները անհանգստացած են Գոնգյան ժայռից գրեթե 3000 տարի առաջ կախված հնագույն դագաղների գահավիժմամբ։ Փորձելով պահպանել մահացածների հանգիստը և ապահովագրելով իրենց անվտանգությունը, տեղի բնակիչները ամրացնում են դագաղները։ Ժամանակակից Չինաստանի հարավում մի ժամանակ բնակվող Բոցեղը հայտնի էր մահացածներին ժայռերից կախելու ավանդույթով։ Հնագույն ժողովրդի ներկայացուցիչները կարծում էին, որ այդպիսի հանգիստը ավելի մոտ է Աստծուն, իսկ ավելի հավանական է, որ դա երաշխավորում էր, որ հիշատիշները չեն հոշոտի դիակները։ Այս դագաղներից մի քանիսը 3000 տարվա պատմություն ունեն։ Վերջին 2 ամիսների ընթացքում կախված դագաղները վերանորոգվել և ամրացվել են, քանի որ ավելի վաղ դրանցից 20-ը վայր էին ընկել։ Բոցեղի կախած վերջին դագաղները 400 տարվա պատմություն ունեն, սակայն մինչ այժմ անհասկանալի է, թե ինչպես են դրանք բարձրացվել և կախվել ժայռից։ Իրաքում սպանել են մեկ ընտանիքի 18 անդամի, դիտենք տեսանյութը։ Իրաքում շիաների ընտանիքներից մեկի 18 անդամներ սեպտեմբերի 4-ին գիշերը սուննի արմատականների հարձակման զոհ են դարձել։ Ոստիկանության աղբյուրների հաղորդման համաձայն մի քանի զինյալներ Բաղդադից 40 կիլոմետր հարավ գտնվող Լաթիֆիա քաղաքում ներխուժել են 2 հարևան տներ, գնդակահարել դրանց բնակիչներին, իսկ հետո պայթեցրել շենքերը։ Ոստիկանությունը կրոնական հողի վրա դիմակայության կտրուկ սաստկացում է արձանագրում, որը ուղեկցվում է հաբեկչական գործողություններով, սպանություններով և մարդկանց առևանգումներով։ Միայն սեպտեմբերի 3-ին Բաղդադում պայթեցվել են 12 ականապատված ավտոմեքենաներ, այդ դիվերսիաները ավելի քան 60 մարդու կյանք են խլել։ ՄԱԿ-ի տվյալներով օգոստոսին Իրաքում բռնությունների մակարդակը ամենաբարձրն է եղել 2008 թվականից ի վեր ընկած ժամանակահատվածում։ Ընդհանուր առմամբ երկրում զոհվել է 804 մարդ, եւս ավելի քան 2000-ը վերքեր են ստացել։ Փոխրաձգության հետևանքով եւ ռումբերի պայթունների զոհվածների մեծ մասը քաղաքացիական անձինք են։ Զոհերի ավելի քան 1/3-ը Բաղդադի բնակիչներ են։ Հուլիսին Իրաքում զոհվել է 1057 մարդ, 2006-ից 2007 թվականների մեկ ամսվա ընթացքում սպանվածների թիվը երբեմն գերազանցել է 3000-ը։ 2008 թվականին բռնությունների մակարդակը երկրում նվազել է, բայց Իրաքից ամերիկյան զորքերի դուրսբերումից հետո կրկին աճել է։ Բռնությունը միջհամանքային բնույթ է կրում։ Հարձակումների մեծ մասի համար մեղադրվում են սուննիների իսլամական խմբավորումները, որոնցից մի քանիսը կապված են Ալ-Քաիդայի հետ։
Ամնում գործարկման է պատրաստվում Blue Line անվանումով սոցցանցը, որտեղ կարող են գրանցվել միայն ամերիկյան իրավապահ մարմինների աշխատակիցները։ Սոցցանցը մշակել է Լոս Անջելեսի ոստիկանապետ Bill Bratton-ը։ Նրա մտահղացմամբ Blue Line-ը պետք է դառնա մի վայր, որտեղ կարող են նամակագրական կապ հաստատել իրավապահ մարմինների աշխատակիցները, հրապարակել լուսանկարներ, անցկացնել տեսակոնֆերանսներ։ Նրա խոսքով ապագա սոցցանցի համար հատուկ մշակված անվտանգության համակարգը բոլոր հաղորդագրությունները հուսալի կպաշտպանի կողմնակի աչքից։ Սան Ֆրանցիսկոյի և Լոս Անջելեսի ոստիկանությունների 100 աշխատակիցներ արդեն փորձարկում են սոցցանցի աշխատանքը փակ ռեժիմում։ Սոցցանցը նախատեսվում է գործարկել ոստիկանապետերի ասոցիացիայի համաժողովին, որը կկայանա Ֆիլադելֆիայում 2013 թվականի հոկտեմբերի վերջին։ Apple Corporation-ն հրավեր է ուղարկել մամլո ասուլիսի համար, որը տեղի կունենա սեպտեմբերի 10-ին։ Սպասվում է, որ միջոցառման ժամանակ կներկայացվի iPhone-ի նոր մոդելը, որը կօգնի ամերիկյան ընկերությանը նվաճել բյուջետային սարքերի շուկան։ Միջոցառման նախաշեմին ընկերությունը ամնում սկսել է ավանդական trade-in ծրագիրը, ավելավճարի դիմաց հին օգտագործված սմարթֆոնների փոխանակումը նորի հետ։ Հին հեռախոսները պետք է ներկայացվեն Apple Store-ին, որտեղ խորհրդատուները կուսումնասիրեն սարքը և կորոշեն, ենթակա է այն փոխանակման թե ոչ, և կսահմանեն $280 ոչ ավելի արժեք։ Ողջ աշխարհը սպասում է, որ բյուջետային 5C մոդելից բացի ընկերությունը կներկայացնի նաև iPhone 5S-ը։ Բյուջետային տարբերակը ենթադրաբար կունենա պլաստիկ կորպուս, ավելի քիչ արտադրողականության պրոցեսոր, ավելի քիչ թողունակության դիսպլեյ։ Դա կլինի Apple-ի առաջին սմարթֆոնը, որը կթողարկվի վառ գույներով։ Զանգվածային հոսանքազերկում Վենեսուելայում, դիտենք տեսանյութը։ Վենեսուելայում զանգվածային հոսանքազերկում է տեղի ունեցել, առանց էլեկտրականությանը մնացել երկրի գրեթե կեսը, ներառյալ Կարակասը։ Միջադեպի պատճառը դարձել էլեկտրահաղորդման լարերի խափանումը։ Երկրի նախագահ Նիկոլաս Մադուրոն վթարի մեջ տեսել է ընդդիմության հետքը։ Մադուրոն այն անվանել է հեղաշրջման փորձ, մեղքը դնելով ֆաշիստական աջխմբավորումների վրա։ Հոսանքազրկման պատճառով անջատվել են ճանապարհային լուսացույցները, մայրուղիների վրա բազմամղոնանոց խցանումներ է առաջացել։ Լուսացույցների աշխատանքի խափանման պատճառով վարորդները սկսել են խախտել երթևեկության կանոնները, մետրոյի գնացները նույնպես կանգ են առել։ Փակվել են դեղատները, խանութները և այլ հաստատություններ, սակայն նավթամշակման համալիրները շարունակել են իրենց աշխատանքը, նրանք առանձին տեղից են սպասարկվում։ Երկրում հոսանքազրկումից ամենից ավելի տուժել են Վենեսուելայի կենտրոնական և արևմտյան նահանգները, ամբողջապես հոսանքազրկվել են 23 նահանգներից 12-ը։ Իսկ այժմ ձեզ ներկայացնենք տպագիր մամուլի առավել ուշագրավ հրապարակումները։ Վենիտի Ֆեր ամսագիրը հարցում է անցկացրել, թե ում կկամենային ամերիկացիները տեսնել հարություն առած և երկրորդ հարցը, թե ում կամ ինչի համար են պատրաստ իրենք մեռնել։ Հարցման արդյունքներով ամենաշատը հնչել է արքայադուստր Դայանայի անունը։ Նրա հարության օգտին է ձայն տվել հարցվածների 35%-ը։ Երկրորդ հորիզոնականում Apple-ի համահիմնադիր Սթիվ Ջոբսն է, 14%-ն ասել է, որ կցանկանար նրան կենթանի տեսնել։ Նրանցից հետո Մայքլ Ջաքսոնը և Ուիթնի Հյուստոնն են 11%-ով։ Հարցման ընթացքում պարզվել է նաև, որ ամերիկացիների 55%-ը պատրաստ է կյանքը զոհաբերել հանուն երեխաների, 12%-ը հանուն ամուսնու կամ կնոջ, 10%-ը ծնողների, նույնքան էլ հանուն կրոնի, ու միայն 5%-ն է պատրաստ կյանքը նվիրաբերել հանուն հայրենիքի։ The Daily Mail-ի փոխանցմամբ գիտնականները պարզել են, որ ժամանակակից եվրոպացի տղամարդիկ միջինը 10 սանտիմետրով ավելի բարձրահասակ են իրենց այն նախնիներից, որոնք աշխարհամասում բնակվում էին ընդամենը 100 տարի առաջ։ Ներկայում 21-ամյա եվրոպացու միջին հասակը կազմում է 1.79 մետր։ Բնակչության բարձրահասակ դառնալուն նպաստել են բարեկեցության ընդհանուր աճը, բնակարանային պայմանների բարելավումը և Եվրոպացիների կրթության մակարդակի բարձրացումը։ Եվրոպացի տղամարդկանց միջին հասակի փոփոխությունները հայտնաբերելու հարցում գիտնականներին օգնել են բժշկական և զինվորական գրանցումները։ Իսկ թե որքանով է փոխվել կանանց միջին հասակը, գիտնականները պարզել չեն կարողացել համանման տվյալների բացակայության պատճառով։
Դե Ավստրալիանը հայտնում է, թե դեզոդորի պարբերաբար կիրառումը կարող է վերածվել լուրջ առողջական խնդրի։ Ավստրալիայի եւ Անգլիայի մասնագետների տվյալներով դեզոդորի փոշիացման հետևանքով, փոշեցրման հետևանքով օդում հայտնված վտանգավոր նյութերի ներշնչումը կարող է ալերգիաների, էկզեմայի, ասթմայի եւ նույնիսկ սիրտանոթային համակարգի լուրջ հիվանդությունների պատճառ դառնալ։ Նման նյութերի բացասական ազդեցությունը էլ ավելի է մեծանում, եթե դրանք կիրառվում են փոքր եւ փակ տարածքներում։ Իսկ հիմնականում կանայք եւ տղամարդիկ դեզադորը կիրառում են լոգասենյակում, փակելով դուռը։ Ռիսկի խմբում են դեռահասները, ովքեր չափից ավելի քրտնարտադրության պատճառով հաճախ են կիրառում։ Մեր ժամանակը սպառվեց, մենք ձեզ հետ կլինենք վաղը մեր սովորական ժամին։ Ամենայն բարիք եւ երջանկություն ձեր ընտանիքներին։